Կյանքում լինում են պահեր, երբ մենք կորցնում ենք մի բան, որը մեզ թանկ էր թվում։ Մենք ցավում ենք, հիասթափվում, նույնիսկ բարկանում ենք, չհասկանալով, թե ինչու է դա տեղի ունենում։ Մեզ թվում է կորցրեցինք լավագույնը, բայց ժամանակն անցնում է, եւ մենք սկսում ենք տեսնել այն, ինչ նախկինում չէինք նկատում։ Երբեմն Աստված վերցնում է արծաթը, որպեսզի հետո քեզ տա ոսկին։ Մենք կարճում ենք արծաթից, որովհետև այն փայլում է, մեզ բավարար է թվում, մեզ ապահովություն է տալիս, բայց Աստված տեսնում է այն ոսկին, որը դեռ ճանապարհին է։ Նա տեսնում է ավելի մեծ հնարավորությունը, ավելի մաքուր սերը, ավելի առողջ հարաբերությունը, ավելի ճիշտ ուղին։ Մենք հաճախ շփոթում ենք լավը, լավագույնի հետ, մնալով այնտեղ, որտեղ պարզապես հարմար է։ Մենք չենք հասնում այնտեղ, որտեղ արժանի ենք լինել։ Երբ ինչ-որ բան խլվում է մեզնից, դա միշտ չէ, որ պատիժ է, երբեմն դա փոխարինում է ավելի արժեքավորով։ Ոսկին միշտ չէ, որ գալիս է անմիջապես, երբեմն պետք է ժամանակ, համբերություն եւ հավատ։ Այդ ընթացքում մենք սովորում ենք բաց թողնել, վստահել եւ ընդունել, որ ամեն կորուստ վերջնական չէ։ Որոշ մարդիկ, աշխատանքներ կամ հնարավորություններ հեռանում են, որովհետև նրանք քո վերջնական կանգառը չէին, նրանք ընդամենը փուլ էին։ Երբ հետ ես նայում, հասկանում ես, եթե այն արծաթը չվերցվեր, դու երբեք տեղ չէիր բացի ոսկու համար, եթե հինը չավարտվեր, նորը չէր սկսվի։ Ու գուցե հենց հավատն է այն բանալին, որը թույլ է տալիս հանգիստ ասել, եթե Աստված ինչ-որ բան վերցրեց, ուրեմն նա ավելի լավն է պատրաստում։ Եվ երբեմն դա կարելի է հասկանալ ամենապարզ օրինակով։ Օրինակ, դու մի ժամանակ սիրել ես մեկին, ամբողջ սրտով, առանց չափելու։ Քեզ թվում էր նա է քո մարդը, քո ապագան, քո ամեն ինչը, դու պատկերացրել ես կյանքը նրա հետ, երազել, պլանավորել, բայց ինչ-որ պահի ամեն ինչ ավարտվել է, հնարավոր է ցավոտ, անսպասելի, նույնիսկ անարդար կերպով, եւ դու մտածել ես, ինչու ինձնից վերցվեց այն, ինչ ես այդքան սիրում էի։ Այդ պահին քեզ թվում էր Աստված վերցրեց ոսկին ու քեզ թողեց դատարկ ձեռքերով, բայց իրականում դա ընդամենը արծաթ էր, փայլուն, գեղեցիկ, բայց ոչ այն մետաղը, որը պիտի դիմանար կյանքի փորձություններին։ Ժամանակն անցնում է, դու բուժվում ես, ուժեղանում ես, սովորում ես քեզ սիրել, եւ մի օր քո կյանքում հայտնվում է մեկը, ով չի խաղում քո զգացմունքների հետ, ով չի ստիպում քեզ կասկածել քո արժեքին, ով չի թողնում քեզ լաց լինել գիշերներով։ Նա պարզապես կողքիդ է, վստահ, հանգիստ, հավատարիմ։ Նա քեզ ընտրում է ամեն օր, ոչ թե միայն այն ժամանակ, երբ հարմար է։ Եվ հենց այդ պահին հասկանում ես, նախկին սերը քեզ սովորեցրեց զգալ, բայց ներկա ամուսինը քեզ սովորեցրեց անվտանգ լինել։ Նախկինը գուցե կրակ էր, վառ, բայց այրող, ներկան տուն է, ջերմ, կայուն եւ պաշտպանող։ Եթե այն արծաթը չվերցվեր, դու գուցե երբեք չհանդիպեիր քո ոսկուն, քանի որ սիրտը զբաղված կլիներ նրանով, ով արժանի չէր քեզ։ Երբեմն Աստված հեռացնում է նրան, ում դու ուզում ես, որպեսզի քեզ տա նրան, ում իրականում պետք է։ Եվ տարիներ անց դու հետ ես նայում ու ժպտում, ոչ թե որովհետև ցավ չի եղել, այլ որովհետև հասկացել ես, այդ կորուստը փրկություն էր, եւ հասկացել ես, որ Աստված քեզանից վերցրեց արծաթը եւ փոխարենը տվեց ոսկին։ Երբեմն Աստված վերցնում է արծաթը, ոչ թե որովհետև այն վատն էր, այլ որովհետև այն սահմանափակ էր։ Նախկին սերը կարող էր լինել գեղեցիկ հիշողություն, մի փուլ, որտեղ դու սովորեցիր սիրել, հավատալ, երազել, բայց գուցե այդ մարդը չկարողացավ աճել քեզ հետ։ Գուցե նա սիրեց քեզ իր հնարավորությունների չափով, բայց ոչ քո արժանիքների չափով։ Դու մտածում էիր, նա իմ ճակատագիրն է, բայց իրականում նա պարզապես քո ճանապարհի մի կանգառն էր, ոչ վերջակետը։ Հիմա, երբ քո կողքին ամուսին կա, ով ոչ միայն սիրում է, այլ նաև հարգում է, աջակցում է, պատասխանատվություն է կրում, դու սկսում ես տարբերությունը հասկանալ։ Նախկինում դու ապացուցում էիր քո արժեքը, հիմա քեզ գնահատում են առանց ապացույցների։ Նախկինում դու վախենում էիր կորցնելուց, հիմա դու խաղաղ ես, որովհետև գիտես, քեզ չեն թողնի առաջին դժվարության ժամանակ։ Ահա այստեղ է ոսկու իմաստը։ Ոսկին չի փայլում այնքան աղմկոտ, որքան արծաթը, բայց այն ավելի դիմացկուն է, այն չի մքանում ժամանակի հետ, այն չի կոտրվում ճնշումից։ Երբ Աստված քեզ հեռացնում է մեկից, ում դու կարծում էիր քոնն է, դա երբեմն նրա ձևն է ասելու, սա դեռ քո մակարդակը չէ, ես քեզ համար ավելին ունեմ։ Եվ մի օր նստած քո ընտանիքի սեղանի շուրջ, նայելով մարդուն, ով քեզ ընտրել է ամբողջությամբ, թե լույսով, թե մթությամբ,
Դու հասկանում ես, եթե այն ժամանակ ամեն ինչ չքանդվեր, այսօր այս խաղաղությունը չէիր ունենա, որովհետև երբեմն կորուստը ոչ թե դատարկություն է ստեղծում, այլ տեղ է բացում իրական օրհնության համար։ Եվ նույնը հաճախ է լինում ոչ միայն սիրային հարաբերություններում, այլ նաև ընկերների ու մտերիմների շրջանակում։ Կյանքում կան մարդիկ, որոնք մի ժամանակ շատ մոտ էին քեզ, բարեկամներ, ընկերուհիներ, մարդիկ, որոնց հետ կիսվում էիր գաղտնիքներով, ուրախություններով ու ցավերով, դուք միասին էիք ծիծաղում, երազում, խոստանում, որ միշտ կմնաք իրար կողքի, բայց ժամանակի հետ ինչ-որ բան փոխվեց։ Գուցե կյանքերը գնացին տարբեր ուղղություններով, գուցե փոխվեցին արժեքները, մտածելակերպը կամ վերաբերմունքը, եւ մարդիկ, ովքեր մի ժամանակ քո ընտանիքի մաս էին թվում, կամաց դարձան հիշողություն։ Սկզբում դա ցավ է պատճառում։ Դու մտածում ես ինչու մենք հեռացանք, ինչու խոսքերը դարձան օտար, ինչու լռությունը մեծացավ։ Դու փորձում ես պահել այն, ինչ արդեն ավարտվում էր, որովհետև մարդը բնականաբար վախենում է կորցնել այն, ինչ իրեն հարազատ էր, բայց հետո հասկանում ես, ոչ բոլոր հարաբերություններն են նախատեսված ամբողջ կյանքի համար։ Որոշ մարդիկ գալիս են քո կյանք, քեզ ինչ-որ բան սովորեցնելու, քեզ ուժեղացնելու կամ քեզ քո իրական ճանապարհին ուղղելու համար։ Երբ Աստված վերցնում է արծաթը, երբեմն դա կարող է լինել նաև մարդկանց միջոցով։ Նա հեռացնում է այն ընկերներին, որոնք քեզ հետ էին միայն լավ օրերում, բայց ոչ դժվար պահերին, այն մարդկանց, որոնց ներկայությունը քո կյանքում չէր բերում խաղաղություն կամ վստահություն։ Եվ տարիներ անց դու նայում ես անցյալին, առանց ատելության, առանց ցավի, պարզապես հանգիստ սրտով։ Դու հասկանում ես, որ յուրաքանչյուր մարդ իր դերն ուներ քո ճանապարհին։ Ոմանք մնացին քո հիշողության մեջ, ոչ թե որովհետև պետք է վերադառնան, այլ որովհետև նրանք ավարտեցին իրենց պատմությունը քեզ հետ։ Եվ դու սովորում ես ամենակարևոր դասը՝ պահել նրանց, ովքեր մնացել են, եւ շնորհակալ լինել նրանցից, ովքեր հեռացան, տեղ բացելով քո կյանքի ոսկու համար։